Երեխաների պաշտպանության միջազգային օրն այսօր աշխարհում նշվեց արդեն 60-րդ անգամ։ Հայ մանուկներն այսօր իրենց տոնը նշեցին մայրաքաղաքի պուրակներում, այգիներում։ Երեխաները այսօր շատ պետք է ուրախանան եւ չպետք է տխրեն, այսօր երեխաների պաշտպանության օրն է։ Բերել են որ ուրախացնենից։ Այսօր երեխաների տոնը։ Դրաման սաղ երեխաները ուրախանում են։ Այդ օրը երեխաները նվերներ են տալիս իրենց ծնողները, որովհետև միակ օրն է, որ երեխաները իրենց ուրախ են զգում։ Եթե հունիսի 1-ը երեխաների համար տոն է, ապա մեծերի համար ազդակ է, երեխաների նկատմամբ մշտապես հոգատար լինելու համար։